մտածման բոլոր մեջ, այս ֆինանսական մասը բնականաբար խնդիրների տեսանկյունից ներառված է։ Կան, այո, ասում եմ, որ հարկային խնդիր, հարկային, այսպես ասած, քաղաքականության, չասենք ինչ-որ կոնկրետ հա, օրենսդրություն կամ եւ այլ քաղաքականության հետ տարող քաղաքականության դրոշակի խնդիրներ են կան։ Բայց գիտեք, այսպես, այստեղ կա մի շատ կարևոր բան, որ Հայաստանի Հանրապետությունում արկա ներկայացնող հա զարգացումները, որպես այսպեսի, իրենք ստեղծել են մի այնպիսի միջավայր, որտեղ որ այդ առանձնահատկությունների բնորոշ դրանք համարվում են որպես նորմալ զարգացման գործընթացի հաջողական փուլեր։ Դրամատիկ նորմալ զարգացման հաջողական փուլեր։ Հիմա եթե այսպես COVID-ի օրինակ ունենք, հա, որոշակի ժամանակահատվածում մարդու ազգացման երեխայի, այսինքն 17-18-20 տարեկան միջև, հա, տարիքում, երբ որ նա որևիցե կերպ ոչ մեկին չի լսում, հա, ծնողին, այսպես ասած, հա, դա այն ժամանակահատվածն է, երբ որ ինքը լիարժեք կարող է շատ սկսած ամենափոքր սխալից միջև ամենակատաստրոֆիկ սխալ դուր տալ իր համար։ Նույնիսկ կազմակերպությունների եւ պետության միջև եղած այդ փոխհարաբերությունները։ Այո։ Այսինքն այստեղ իրենք կարող են իրար հետ այդ հաղորդակցությունը բացակայել բարեկամի, իրենք կարող են բավականին մեծ, այսպես ասած, սխալներ թույլ տալ։ Եվ խնդիրը այն, որ բարձրացանում է հա հարկային քաղաքականության, արկա վիճակի եւ այլն եւ այլն, դրանք, այսպես ասած, կոպիտ ասած, հա չարյաց փոքրագույններն են, որոնց վրա բիզնեսը պետք է ուշադրություն դարձնի։ Եթե բիզնեսը նորից է կրկնում, ոչ թե ասում են, որ սա որպես մարտահրավեր, այլ զարգացման հաջորդ փուլերում, երբ որ մարդը զարգացման ու կազմակերպությունը եւ ուշադրությունը դարձնում, թե ինքը ինչի համար է ստեղծել իր բիզնեսը, որը այսօր Հայաստանում իդեպ ունեն կարծիքի գերազանցության այդպիսի կետորներում է, ինքը հարկային քաղաքականության ոչ մի խնդիր է ունի։ Այսինքն ինքը իր համար արդեն, քանի որ ինքը գտնվում է ճիշտ միջավայրում եւ ճիշտ զարգացման տեղում, այսինքն ինքը ճիշտ է ընտրում իր խնդիրը, իր բիզնեսի խնդիրը, հա, պատասխանում է ինչու բացի, ինչու է ստեղծել այս Կոշիկի խանութը, ոչ թե ինչպես անենք, որ Կոշիկ վաճառենք։ Եթե ինքը պատասխանում է այդ հարցին, ինքը հարկային քաղաքականության հետ կապված խնդիրներ չունի։